Օգոստոսի 25-ից Բերձորը, Ներքին Սուսը եւ Աղավնոն գտնվում են Թշնամու վերահսկողության տակ։ Վերջին անգամ երբ եք եղել գյուղում, քանի գյուղացի է տարհանվել եւ փոխհատուցման հետ կապված ինչ կա։ Ուրեմն վերջի բնակիչը Ներքին Սուսից դուրս է եկել 24-ի գիշերը։ Հիմնականում բոլորն է տեղափոխվել են Հայաստանի Հանրապետություն, մեկ բնակիչը ցանկություն է հայտնել, որ տեղափոխվի Արցախի Հանրապետություն բնակություն հաստատելու։ Արցախի կառավարության հետ աշխատում ենք, որ այդ բնակչի հարցը լուծեն, այնտեղ տնով ապահովեն Արցախի Հանրապետությունում։ Տան վարձավճար են տալու, թե տան սերտիֆիկատ են տվել։ Չէ, սերտիֆիկատներ պիտի տան։ Սկզբից ասացին, որ ովքեր որ բնակվել են մինչև 2022 թվականի օգոստոսի 25-ը, իրենց սերտիֆիկատները մի քիչ շուտ կտան, որպեսզի մյուս բնակիչների նման չհայտնվեն վարձավճարներով տներում, մնացածները մի քանի օրից կապահովեն։ Հիմա դեռ ոչ ոքի չեն տվել։ Առայժմ ոչ, սեպտեմբերի 2-ից ասել են, որ գործընթացը կսկսի։ Եվ տեղեկատվություն կար, որ ձեր համայնքից բնակիչները նաև տարհանել են գերեզմաններ։ Շատ ծանր է գերեզմանների արտաշիրումների հետ կապված խոսալը։ 7 գերեզմանա արտաշիրում արվել, որից մեկը 44-օրյա զոհվածի գերեզման է եղել, Մանվել Դոդորյան։ Պատերազմի ժամանակ էլ, եթե չեմ սխալվում, նոյեմբերի 3-ին զոհվեց։ Այդ ժամանակ կրակում էին ադրբեջանցիները, ինքնահողի օրն էլ ծնողները չկարողացան նորմալ ինքնահողի այդ արարողությունը կատարել։ Ընդամենը 2 րոպեով մտան գերեզման ու արագ ձևով դուրս եկան։ Բայց այսօր տեղափոխել են Հայաստանի Հանրապետություն, դառը իրականության հետ չեն կարող հաշտվենք։ Երաբլուր է տեղափոխվել։ Գորիսի Հարթաշեն գյուղ։ Եվ կառավարության ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ ձեզ ինչ են ասել, ինչպես ստացվեց, որ նախ այս համայնքները չկարողացան պահել, որովհետև ասում էին Աղավնոն եւ Ներքին Սուսը ամեն ինչ անելու են, որ պահենք։ Ամեն դեպքում միշտ ասում են, որ Լաչինի մարդասիրական միջանցք։ Ես այսօր վադրության մեղադրում եմ մեր Հայաստանի Արցախի դիվանագետներին, որ չկարողացան պահել ինչ որ բանակցություններով գոնե այդ 3 համայնքները պահեին։ Միշտ ասում էին, մնում է հայկական, մենք էլ ինչ որ հույս ունեինք, որ մի օր կվերադառնանք։ Հետևում եք, թե Ադրբեջանը ինչ է անում, այդ թվում նաև ձեր համայնքի հետ, որը հիմա անցել է իրենց վերահսկողության ներքո։ Այո, հետևում եմ, այս 2 օրը տեսնում եմ, որ վարչակազմի շենքի վրա իրանք իրանց դրոշը դրեցին, իրանց երթուն մկալությունն են կատարում, որ 3 համայնքները անցավ Ադրբեջանի վերահսկողության ներքո։ Մենք տեսնում ենք նաև ադրբեջանական մամուլում փորձում են ակտիվորեն ներկայացնել, թե այնտեղ բնակվելու են սովորական քաղաքացիներ եւ այլը, բայց հիմա զինվորականներ են միայն, այսինքն զինվորական ավան է առնվազն Բերձորը։ Իրենք վաղ կոտազգեն, այդքան շատ հեշտությամբ չեն համակերպի այդ մտքին, որ գան մեր տարածներում ապրեն։ Ուրեմն սկզբից, որ մենք գնացել էինք Քաշաթաղի շրջան, բնակում էինք Ուրմիա գյուղում 8 տարի ապրեցինք, իրանց անասնաշենքի պատի վրա ես տեսա խաչքարը ջարդած դրած։ Եթե իրանց տարածներն է, ի՞նչ գործ ուներ խաչքարը իրանց տարածներում։ Այդ տարածները իրանցը չի։ Վաղ թե ուշ մենք հետ ենք վերադառնալու։ Հայկական ա եղել, լավ, ոչ ոք իրոք կասկածի տակ չպիտի դնի։ Ես այդ խաչքարով եմ ապացույցը դրել, ասել, որ իրոք հայկական տարածներ են եղել նախկինում։ Ինչ-ինչ պատճառներով տվեցին Ադրբեջանին, այսօր նորից էլ իրանց վերահսկողության ներքո։ Ամեն դեպքում մենք չենք կոտրվելու, մնալու ենք կանգուն, միշտ լինելու ենք, ժամանակը գալու է, իրոք մենք վերադառնալու ենք մեր Քաշաթաղի շրջան, մեր հայկական բնակավայրերը, որտեվ ամսի 20-ին մենք բնակիչներով մամավառություն ենք կազմակերպել և խոստացել ենք մեր հողոջրին, որ մենք
հետ ենք վերադառնալու։